բայց իրական կյանքում նա ամենախելացի և հարուստ դերասաններից մեկն է աշխարհում։ Քչերը գիտեն, իրական կյանքում Ռոուեն Աթքինսոնը ավարտել է Օքսֆորդի համալսարանը և ունի ակնառու բանականություն։ Նա դարձավ համաշխարհային հայտնի Միստր Բինի դերը խաղալով, համր անփույթ հերոսի, որին շատ էին սիրում միլիոնավոր մարդիկ ողջ աշխարհում, բայց իր խելքը և հարստությունը ուղղակի ապշեցնում են։ Ռոուեն Աթքինսոնը ստեղծեց կայսրություն աշխատելով 200 միլիոն դոլար։ Ընդամենը նկարահանվել է 14 դրվագ օրիգինալ սերիալից, բայց դա բավարար էր, որ Միստր Բինը դառնա մշակութային խորհրդանիշ և Աթքինսոնին բերեր մեծ փառքի։ Նաև Ռոուեն Աթքինսոնը ամենակրթող մեքենաների սիրահար է հայտնիներից։ Նրա հավաքածուները հազվադեպ և խելահեղ ավտոմեքենաներ են, ներառյալ McLaren F1-ը, որը նա երկու անգամ վթարի ենթարկեց, բայց հետո վաճառեց գրեթե 12 միլիոն դոլարով։ Ռոուեն Աթքինսոնը ունի ամենաբարձր IQ-ն հայտնիներից՝ ամբողջ 171, դա շատ գիտնականների մեծ մասից բարձր է։ Նա կարող է թվալ հասարակ ուսանող, բայց իրական կյանքում նա հանճար է, որը համր կերպարին դարձրեց համաշխարհային լեգենդ։ Մեկնաբանությունում դուք ասեք, եթե արժանի է հարգանքի։